Se non mi ricordo, non mi avevo. Շարունակ ենք աշխատել ուղիղ եթերում իմ յուրն է Զարուհի Փոստանջանը, բարձրաստիճան Փոստանջան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Էմզա Շենի դեպքից հերևս սկսենք, ինչի հետևանք է այս ամենը։ Նախ պետք է արձանագրենք, որ պետության մեջ ոստիկանությունը եւ ազգային ավտանգության ծառայությունը, որոնք պետք է ապահովեն մեր քաղաքացիների անվտանգությունը, ըստ էության զբաղված են միայն եւ միայն գործող այս դավադիր իշխանության սպասարկման եւ նրանց անվտանգությամբ, նրանք զբաղվում են եւ ապահովում են միայն գործող այս իշխանությունների վերնախավի անվտանգությունը, եւ դրա հետ մեկտեղ, եթե հարկ է լինում, ապա նաեւ ահաբեկում են բոլոր նրանց, ովքեր դեմ են արտահայտվում այս գործող իշխանություններին, այսինքն քաղաքական հալածանքների համար։ Բոլոր առումներով ահաբեկել, ձերբակալել, քրեական գործեր հանձնել, եթե պետք է ասֆալտին փռել, եթե պետք է ջարդով շուրալ, եթե պետք է ոչ միայն քրեական, վարչական, քրեական, քաղաքացիական, ընդհանուր մինչև մարդկանց գույքը ոչնչացնելը, ազատազրկելը, ազատազրկման վայրում այնպիսի վերաբերմունք ցուցաբերելը հիվանդ մարդկանց նկատմամբ, որ մարդը գա դատարան եւ դատարանի դահլիճում իր մահկանացուն կնքի։ Մենք այդ ամենի ականատեսնենք, այսինքն այս գործող իշխանությունը պահում է ոստիկանությունը եւ ազգային անվտանգությունը միայն եւ միայն այդ նպատակների համար, ապահովել իր անվտանգությունը եւ ահաբեկել բոլոր նրանց, ովքեր դեմ կարտահայտվեն այդ իրենց վարած քաղաքականության նկատմամբ դեմ գործողություններ կանեն, որոնք իհարկե ոչ թե ահաբեկչական գործողություն են, այլ քաղաքակիր աշխարհին բնորոշ, խոսքի ազատությանը բնորոշ գործողություններ են։ Մինչդեռ այդ ամենը բոլոր մակարդակներում ուղղակի ճնշվում է օրենքի ընդունմամբ, գործիքակազմի բոլոր պետական, այսինքն ռեսուրսների օգտագործման ճնշում են այդ բոլոր ընդդիմախոսներին։ Սա մենք պետք է արձանագրենք։ Ինչ է ապ Պեմզաշենում, եթե քո ազգային անվտանգության ծառայությունը եւ ոստիկանությունը կատարում է ընդհանրը մեկ առաքելություն՝ ապահովել գործող իշխանության վերնախավի մոտ մի 1000 մարդու անվտանգությունը, եւ եթե այդ 1000 մարդու նկատմամբ կա որևիցե քննադատողական վերաբերմունք, այդ քննադատողներին նույնպես ահաբեկի, այդ է իր գործառույթ եղել, ուրիշ գործառույթ չունի։ Հետևաբար հասարակության մեջ կան արատավոր երևույթներ, ամեն ինչ կա հասարակության մեջ, այն էլ 21-րդ դարի հասարակություն, որը չունի վախեր, թմրամոլություն, գաղափարախոսության անկում, մշակութային անկում, դաստիարակչական անկում, դպրոցների չհաճախում երեխաների, հետևաբար մենք պետք է իմանանք, հասկանանք, որ մեր հասարակությունը այլևս այն հասարակությունը չէ, որտեղ անվտանգ կարող էինք ապրել։ Հետևաբար Պեմզաշենի այս դեպքը, մենք հիմա չգիտենք, ես ապացուցողական բազային ծանոթ չեմ, բայց այնինչ որ հրապարակվել է, ես մեկ հոգեբուժարանով աշխատած եմ, ոչ հսկողության տակ։ Այն ինչ որ հրապարակվել է, խոսում է այն մասին, որ պետությունը բացակայում է։ Պետության կարևոր օղակները, ինչպիսին է ազգային անվտանգությունը եւ ոստիկանությունը, չեն գործել։ Սա միանշանակ է, եթե դա եղել է այլ պայմաններում, կարևոր չէ, դա նույնպես հավաստում է, որ պետության այդ երկու օղակները չեն գործում։ Մենք պետք է այս ամենը դիտարկենք մեկ շղթայի մեջ, հիշենք նաև
այն դիվերսոն գործողությունը, որտեղ ունեցավ Երևանի կենտրոնում, Սուրբալուն, այսինքն մենք հիմա ունենք պատասխան, ինչու տեղի ունեցավ այդ գործողությունները, ինչու եղան այդ մահերը, ավարտված թեմայա, փակված, ոչ մեկ հաշվետվություն չի տալիս, ոստիկանապետը հաշվետվություն չի տալիս, ազգային անվտանգության պետը հաշվետվություն չի տալիս, Աբարանում տեղի ունեցածը, մենք հասկացանք, որ քաղաքական հիմքով տեղի է ունեցել վեճ և այդ վեճի հետևանքում սպանություններ։ Հետևաբար, ինչու դա տեղի ունեցավ և որն է հաշվետվությունը այս ամենի։ Մինչ այս պահը մենք չունենք ոչ մի հաշվետվություն ոստիկանության կողմից և ազգային անվտանգության ծառայության կողմից։ Բայց մյուս դեպքում տեսնում ենք, որ Երևանի փողոցները, Կոմիտաս, Վաղարշ Վաղարշյան, Արծրունի և Հրաչյա Քոչար պարզվում է այդ օրը, որ պահին, որ Նիկոլը այցելել է քնչական կոմիտե, հատուկ քնչական ծառայություն, հիմա հակակոռուպցիոն կոմիտե է կոչվում, երբ նա այցելում է այդ շենք, պարզվում է, որ այդ մի քանի փողոցները ոստիկանական հատուկ խմբերով և նաև պետական պաշտպանության ծառայությունը, ազգային անվտանգության, այո, ամբողջը փակել էին և ապահովում էին, ինչը Նիկոլ Փաշինյանի հավանաբար անվտանգությունը ումից Զարուհի Փոստանջանից, ով իր ծնողների տնից գնում է իր տուն քայլելով, ուղղակի ձեռքը ինչ-որ բան կար և դա իրենց ահաբեկել էր, պաշտպանում էին, ապահովում էին Նիկոլ Փաշինյանի անվտանգությունը։ Հայտնի, այո, Սեթրակ, այո, չգիտենք ինչան, և հիմա մենք եթե համեմատությունները անում ենք, արդեն հասկանում ենք, որ պետության մեջ մեր կա մի անձնավորություն, այդ անձնավորությանը սպասարկող ըստ էության բանդը, և այլևս ոչինչ, մեր հարկերը մենք որ մուծում ենք, փաստորեն այդ հարկերի հաշվին, մենք պետք է ստանայինք կրթություն, անվտանգություն, հասարակական կարգի պահպանություն, պետական սահմանի պաշտպանություն, այս ոչինչը մենք չենք ստանում, մենք մուծում ենք այդ հարկերը, այդ հսկայական բանակը իրենք պահում են, որպեսզի ապահովեն Նիկոլ Փաշինյան, նրա ընտանիքի անդամներ և ևս հազար սպասարկուի անվտանգություն, ուրիշ ոչինչ, այդ ոչ մի գործառույթ այս պայմանությամբ կարող ենք արձանագրել, տեղի չի ունենում։ Սա Պեմզաշենի հետ կապված, բայց դրա հետ մեկտեղ եկեք Սուրբալուի տոնավաճառն ասեցիք, Աբարանի դեպքերին ասում եմ անդրադառնալ և ամենօրյա քրոնիկան, հա, ոստիկանական, տեսեք թե ինչ է կատարվում և մեկ էլ եք էստեղ իրականում մոռացել Աբարանուն, տեսա գնդակահարեցի զուտ դրա համար, որ մարդիկ ասում էին, որ Նիկոլին դեմ են, ինչ եղավ, մի հոգու վրա դրեցին ամեն ինչ, մնացածը ազատ, իրենց համար անկախ, անբաժելի։ Անժելա ջան, սա խոր արմատներ ունի, երբ մեր 5000 երեխայի հեղասպանեցին, դե մենք հիմա նույնիսկ թիվը և անուն ազգանունները պաշտոնապես ոչինչ հրապարակված չէ, մենք չգիտենք, պաշտոնապես Նիկոլ Փաշինյանը զորակոչ է հայտարարել մի քանի տարի շարունակ, մինչև 2000 թվականի սեպտեմբերի 27-ը, և այդ զորակոչով զորակոչվել են 18-ամյա երիտասարդներ և ծառայել են Արցախում։ Արցախում ծառայելու ընթացքում հազարավորներ զոհվել են, հազարավորներ դարձել են վիրավոր։ Բա եթե Արցախը քո համար կարևոր չէր, եթե դու քո գրքիդ մեջ գրում էիր, որ երազում եք տիկնոջդ հետ հանձնել մեր արցախապատկան հողերը, որ քո համար Շուշին դժբախտ է, չգիտեմ ինչ բնորոշ չեմ է ուզում ցիտեմ իրեն, այդքան այդպիսին էր, հետևաբար դու որպես բարձրաստիճան պետական պաշտոնյա ինչու էր զորակոչում մեր երեխաներին բանակ, զորակա Արցախը Հայաստանը եւ վեր, ինչու, այո, եւ ինչու չպաշտպանեցիր, ինչու ստորագրեցիր եւ հանցնեցիր արցախապատկան տարածքները, որ այսօր այդտեղ բերես, թույլ տաս, որ գան այդ տարածքներից
բարձունքներ գրավել Հայաստանի արդեն հանրապետության այս կողմից եւ այդ բարձունքների վրա տեղավորվեն, որպիսի այդ բարձունքներից անմիջապես հարվածեն Իրանի սահմանին, որովհետեւ Իշխանասարից Արաքսի հովիտը երևում է։ Մենք չգիտենք ինչ տեխնիկա են այնտեղ տեղադրել, ինչի համար են տեղադրել։ Տարածվել էին, որ ինչ ծաներ վազին տեխնիկա են բերում, ինչ լուրջ է տեղ շինարարությունը։ Այո, եւ ինչի համար է դա։ Այսինքն դու հիմա շատ սահուն կերպով Հայաստանի Հանրապետության տարածքը վերածում ես ռազմադաշտի։ Բախման, Իսրայել, Իրան հարաբերություններում։ Մենք հասկանում ենք, չէ՞, որ Ադրբեջանը ինքն էլ մարիոնետ պետություն է։ Այսպես մարիոնետ պետություն է, չէ՞, կառավարությունն է։ Կեղծ ստեղծված բոլշևիկների կողմից ժամանակին հիմա էլ օգտագործվում է այլ պետությունների կողմից, ովքեր շահեր ունեն այս տարածաշրջանում։ Հիմա մենք սա տեսնում ենք, որովհետև երբ ուսումնասիրում ես այս վերջի հրաձգությունները Իրանի եւ Ադրբեջանի միջեւ, ապա հասկանում ես, որ բախումը շուտով տեղի է ունենալու, եւ այդ բախումը ապահովում է, պատկերացրեք, Հայաստանի Հանրապետության բարձունքներից, որը Նիկոլ Փաշինյանը տրամադրել է իր թուրք ընկերոջը Ալիևին, այսինքն թուրք մարիոնետի, որին համար ասեց, որ հիշում եք, 2021 թվականի մայիսին, որ մենք Սև լճի համար չենք պատրաստվում պատերազմ մղել Ադրբեջանի հետ, Ջերմանիի համար, Ռուսիայի համար, ոչ, չէ, չենք պատրաստվում։ Բագնացել հանգստանալ։ Հիշում եք, Տիկինը գնացել է Ջերմուկ հանգստանում էր։ Հիմա էլ էլի բոյաժների մեջ է։ Հիմա Ջերմուկ հանգստանալու համար նախապես գնացել էր, այդ ամեն ինչը արվել էր, հիմա բայց ոյաժ չի անում Ջերմուկ։ Դե ես չի դերանում։ Հա, ուրիշտեղ ասում են գնա չի գնա։ Հա, Ջերմուկ իսկ ինչի՞ չէ, Մարիամիկ ինչի՞ չի գնում Ջերմուկ։ Մերեք Ծնոջանովն էր եղել։ Հա, Ջերմուկում իսկ ինչու՞ չի նշել Ջերմուկում։ Սևանում են նշել։ Սևանում են նշել։ Ալիևն էլ էր ներկա, Ալիևի աղջիկը ներկա էր, իր ընկերուհին է ասում են։ Ո՞ւմ ընկերուհին։ Մարիամիկի ընկերուհին Ալիևի աղջիկն են, որ թմրամիջոցներ է օգտագործում եւ այլն։ Իրար հետ մտերիմ է։ Ասում են, ինչպես ես նման, հա, օթում կախված բամբասանքին չեմ հետևում, բայց քանի որ բամբասանքը ինքն իրենով պտտվում է, ասում են, այդ նարկաման ցմրա դեղերով տարված է, շատ մտերիմ է Մարիամիկի հետ, միգուցե իրենք միասին են անցկացրել այդ ծննդյան տարեդարձը։ Չգիտեմ, չեմ կարող ասել։ Միգուցե Բաքվի է թռել Մարիամիկը գնացել, նա այդտեղ է իրականացրել այդ միջոցառումը։ Մենք չենք կարող ասել, բայց օթում կախված լուրերի հայկական ժամանակը այդ մասին չի գրում, լռում է, որովհետև իրենց ընտանիքին է վերաբերում։ Լավ կլիներ, որ գրեր, իմանանք ինչ են արել Բաքվում թե Սևանում։ Նվերներ բան եղելա թե չէ։ Դե երևի է։ Մերի բան ոնց կարող են նվեր ուղարկած չլիներ։ Միասին են, չէ՞, գործում։ Մտերիմ են, կիրթ են, կարծողական են։ Այսօր հրաչիչը անհետությունները դուրս թվել ասելա, մենք Արցախի առաջին ազատագրական պայքարի ժամանակ մենք ենք հա սխալ եղել, մենք ենք հարցակվել, չգիտեմ, ինչ որ ասած անհետությունները դուրս թվել։ Ինձ ասում են մի անդրադարձ եք, համաձայն եք չարժե ընդհանրապես անդրադառնալ։ Չէ, նախ պետք է անդրադառնալ, որովհետև եւ դա պետք է մենք անդրադարձ կատարենք ոչ միայն խոսակցությունների մակարդակով։ Հա, հատուկ տեքստ է, որ տվել են, պատվերով նա հնչեցնում է այդ տեքստը, բայց ցավալին այն է, որ այս 30 տարիների մեջ մենք նույնպես չենք դատապարտել Ադրբեջանի ագրեսիան Արցախի նկատմամբ եւ մեր նկատմամբ, մեր սահմանների նկատմամբ, եւ Բաքվում տեղի ունեցածը եւ Սումգայիթում տեղի ունեցածը օրենսդրական միջոցով, այսինքն այդ գործառույթով մենք դա չենք դատապարտել։ Երբ ժամանակին մենք ասում ենք, որ դա պետք է, անհրաժեշտ է, որ պետք է մենք ունենանք մեր իրավական բազայում այդ դատապարտման օրինագծերը, օրենքները, մեզ ասում էին առանց այն էլ մենք
հաղթող կողմ ենք, դրա կարիք չկա, բայց իրականում ամեն ինչի կարիքն է կարի։ Իրականում պետք է դատապարտվեր այդ թուրքական այդ ամբողջ գործընթացի ներքո Կարսի եւ Մոսկվայի պայմանագիրը, Թուրքիայի կողմից հայկական, այսինքն արժե, հա, այս անհետությունները, այս ինչ ասեմ, չգիտեմ ինչ բան։ Արժանա ջան, դա անհետություն չէ։ Նրան Վիգեն Խաչատրյանները, այդպեսի ինչ որ անհետ բաներ։ Դա մեր կարծիքով է անհետ, բայց իրականում սա քաղաքականություն է։ Բայց դրա հետ մեկտեղ պետք է ասենք Հրաչին կամ մեկ այլ մեկին, հանգիստ նստեք ձեր տեղը։ Այսօր Ֆրանսիայի Սենատը որոշում է կայացնելու, որով դատապարտում է Ադրբեջանի ագրեսիան, բացի այդ, նաև դատապարտում է եւ պետք է արդեն այդ ուղերձն է հղում, որ Ադրբեջանի նկատմամբ պետք է կիրառվեն համապատասխան պատժամիջոցներ եւ նրանցերոջ Թուրքիայի նկատմամբ նույնպես։ Հետևաբար դուք ինչքան է ուզենակ պաշտպանեք ձեր գործընկերոջը Ադրբեջանի, ասեք, որ իբրև թե մենք ագրեսոր ենք, նման փաստը, այսինքն կարծեք սա աջակցություն Ալիևի է։ Իհարկե, զուգահեռ, այսինքն միտեղ ասում են, որ նա է ագրեսոր, այս մարդիկ ստանձնել են փաստաբանի պաշտպանի դերն են ստանձնել։ Հիմա ասեն թե չասեն, ՄԱԿ-ի բանաձևերում ոչ միտեղ, որը ընդունվել են 90-ական թվականներին, ոչ միտեղ գրված չէ, որ Հայաստանի Հանրապետությունը ինչ որ մեկի նկատմամբ ոտնձգություն է իրականացրել, նման թեզ, նման ձևակերպում, նման բանաձևում գոյություն չունի։ Ես իրավական փաստաթղթերի մասին եմ խոսում։ Մեր իրավական հիմքերը բացարձակ հնարավորություն են մեզ տալիս դատապարտելու Ադրբեջանի կողմից սանձացերծված պատերազմը 90-ական թվականներին եւ նաեւ 2020 թվականին։ Բացի այդ, Ալիևը ինքն է հայտարարում, որ ինքը այո հարցակվել է եւ հարցակման միջոցով, պատերազմի միջոցով իբրև թե հարցը լուծել է։ Հարցակվել է, հարցը չի լուծվել։ Հարցակվել է տեղի ունեցել ցեղասպանություն, հարցակվել է պայմանավորվածության ներքո, հարցակվել է չի հաղթել, բայց ասել եմ, որ այո, քեզ այսպես կոչված հաղթանակը տալիս ենք, բայց միևնույն է, Արցախը քոնը չէ։ Հարցակվել է, դրանից հետո Արցախ են մտել ռուսական խաղապահ զորքերը։ Հարցակվել է, հիմա այնտեղ է գործում Իսրայելի բանակը։ Հարցակվել է, հիմա Ադրբեջանն է դառնալու նաև ռազմադաշտ, բայց սա կատարվում է համատեղ գործող այստեղի իշխանությունների հետ։ Այսինքն, այնտեղ դառնում է ռազմադաշտ, այստեղ էլ, որովհետև տարածքը մեծ չէ, մենք դառնում ենք ռազմաքաղաքական, աշխարհաքաղաքական ռազմադաշտ, որը իհարկե մեզ շատ վատ իրավիճակի մեջ է դնում եւ հատկապես այն ժամանակ, երբ մենք չունենք համապատասխան կոմպետենտ քաղաքական իշխանություն, որը կարող է պատրաստ լինել այս պարագայում նաեւ մեր ազգային շահերը սպասարկել։ Մենք այսպեսի իշխանությունը խորհրդարանում է, ինչ է ակնկալում, շատ լավ է, որ վերադարձան, այստեղ մենք բազմիցս դրա մասին խոսել ենք, բայց ինչ է ակնկալում, ինչ պիտի արեն, ինչ գործելա, որ դեզ եմ հարցնում, որովհետև դուք երկու, չէ՞, եղել եք 5-6-7 տարի, թե ավելի։ 10 տարի։ 10 տարի խորհրդարանում եք եղել, խնդրեմ։ Վերադարձել է, բայց ինչով է վերադարձել։ Եկեք ամենակարևոր հանգության Արցախի ամենակարևոր հարցը լինելու են մեր օրակարգում։ Չէ, օրակ հասկանալի է, օրակարգում է, օրակարգի վերաբերյալ եթե կան, թող ներկայացնեմ մեզ նախագծերը։ Այդ նախագծերով պետք է մենք արդեն հասկանանք, եթե վերադարձել եք, նախագծերը հրապարակված պետք է լինեն Արցախի ճանաչում, հայ-թուրքական այս ամենաշխության հետ կապված դատապարտում եք Թուրքիայի կողմից Հայաստանի տարածքների զավթումը, թե ոչ Թուրքիայի կողմից օկուպացիա, օրինագծով, այսինքն ո՞ր են ձեր օրինագծերը, մենք տեսնենք, ճանաչում եք այս
կարսի եւ Մոսկվայի պայմանագրերը որպես ոչ օրինական, այսինքն չեղարկման գործընթաց սկսում եք, սա է օրակարգը։ Եթե գնում ես ազգային ժողով, դու ունես այդ իրավաստեղծ գործառույթը, օրենքի նախագծեր ներկայացնելը, ապա դու արդեն պետք է նախապես այդ դրանք մշակված էլ կան, իդեպ ես հեղինակել եմ, կարող եմ վերցնել իմ հեղինակած նախագծերը, եթե իրենց դուր չի գալիս, կոռեկցիայի ենթարկեն եւ իրենց անունից ներկայացնեն։ Դրանք բոլորը կան, Արցախի ճանաչումը կա եւ այլն, եւ վերջ ի վերջո աշխարհի այս փոփոխման ընթացքում ինչպիսի Հայաստանին իրենք պատկերացնում։ Մենք 30 տարի ունենք Հայաստան, որի իրավազրության ներքո էր մեր պատմական հայրենիքի շուրջ 42,000 քառակուսի կիլոմետր տարածքը։ Հիմա դա մենք չունենք։ Այս պայդրությամբ մենք ունենք այլ Հայաստան, բայց աշխարհը փոխվում է, չի բացառվում, որ 42,000-ը, որը ունենք մինչև 2020 թվականը, նորից դառնա 450,000 քառակուսի կիլոմետր։ Մենք դա նույնպես չպետք է բացառենք, բայց դու պետք է քո շեշտերը դնես, հրապարակես ուղերձի տեսքով, թե քո հասարակությանը, թե ամբողջ աշխարհին։ Մյուսը, գնացել եք մի տեղ, որտեղ բացարձակ փողոցային խուլիգաններ են։ Այդպես եմ ես իրենց ճանաչում։ Նաև կա օդում կախված լուրերի, խոսակցությունների, որ գրանցված մարմնավաճառներ են եւ թմրամոլներ։ Հիմա դու գնացել եք գտնվելու մի դահլիճում, որտեղ գրանցված մարմնավաճառներն են եւ թմրամոլներն են։ Այո, այն կողմի մասին եմ խոսում։ Հիմա, եթե այնտեղ կան այդպիսի մարդիկ, դուք այդ մարդիկ եք հաղորդակցվելու։ Ես իմ փորձս կարող եմ իրենց փոխել եւ նաեւ համալ իրենց հետ։ Կամ կենդանիների, որովհետեւ նրանք մարդկային լեզուն չեն հասկանում։ Կարող եմ օգնել տանել այնտեղ մկներ, կրիսներ, կատուներ, արնետներ, տարբեր տեսակի քանիներ պետք է տանեք։ Որովհետեւ խոլիգանություն։ Չնայած իրենք ակցիաներ անում էին, չէ՞ ժամանակ։ Ներեցեք, այսինքն պետք է տանել բնույթի ֆոն ակցիաներ։ Ես չգիտեմ, իսկով ասեց, որ պիտի տանք որպես խոլիգանություն։ Հասկանալի է, իրենք անում են, բայց դուք մեթոդներ պետք է կիրառեք։ Տարբեր մեթոդներ կան, այսինքն իրենց հետ հաղորդակցվելու, որովհետեւ եթե դու տեսնում ես, որ քո նկատմամբ ինչ վերաբերմունք է, բիրտ ուժի կիրառում, այլ միջոցների ձեռնարկում, այսինքն եթե դու խոսում ես, որ իրավունքը ունես, դու գտնվում ես այդտեղ մի դահլիճում այդպիսի մարդկանց հետ, ապա նրանց նկատմամբ մարդեն, որոնք բանականությունը իրենց դադարել է գործել, եւ նրանք բնազներով են, այսինքն կենթանական բնազներով են շարժվում, կենթանական բնազներով շարժվողներին պետք է դեմ տաս կենթանիների։ Հիմա դա է, ուրիշ տարբերակ չկա, իսկ այդ տարբերակների մեջ իհարկե կատուներն են, կատուների վրա իրենք ինչ կարող են անել, օրինակ առնետների նկատմամբ ինչ կարող են անել, նրանք իսկ ի պատասխան իրենց ոչ բանական գործողությունների առնետները, կատուները, մկները եւ այլ կենդանիները համապատասխան գործողություններ կանեն եւ նրանց իրենց տեղը կդնեն, այսինքն բնության մեջ այդպես է, եթե դու չես հասկանում մարդկային լեզուն, բանականությունը, շատ լավ, կենդանական աշխարհին բնորոշ դու վարվելակերպես ցուցաբերում, քեզ էլ կպատասխանեն քո ձևով։ Քո հետ վարվել այլ ձևով, այլ երկու իրենց լեզվով, իրենց հետ աշխատել, իրենց գործիքակազմով, իրենց լեզվով։ Դե Անժելա ջան, մեզ ինչ է մնում։ Օրինակ Արմենին Գրիգորյան, ինչի՞ սպանեցին։ Ո՞վ սպանեց։ Իրենք չեն սպանել։ Ինչ էր արել Արմեն Գրիգորյանը։ Քննադատություններ հայտնել Շիրակի մարզի բնակիչների նկատմամբ։ Եվ ճիշտ էր, այսօր իր քննադատությունը մենք տեսնում ենք Պենզաշենում։ Ինչ ենք տեսնում։ Ասում են Նիկոլին Նարացի ոչ մի։ Եվ երկու երեխաների սպանություն։ Մենք ինչ տեսանք։
Եվ սա ով է մեղավորը, առաջի հերթին պետության բացակայությունը։ Իսկ պետության բացակայության համար պատասխանատու են նաև հասարակության անդամները։ Մեզ պետք է պետություն, մեզ պետք է հասարակական կարգի պաշտպանություն, դրա համար մենք ֆինանսավորում ենք, հարկեր ենք մուծում, բայց հիմա մեր ֆինանսավորումն ու հարկերը գնում են պարգևավճարներ, կոռուպցիա, հազար հոգու անվտանգության պաշտպանություն և ոչինչ այլ։ Հիմա դրա համար էր չէ խոսում, և դրա համար իրեն տարան և փակեցին, որի հետևանքով նա մահացավ, սպանվեց։ Հիմա և ում էր հիշատակել, նաև Շիրակի մարզի բնակիչներին։ Մի գուցե խոսքը կորեկտ չէր, կամ ինչ-որ մեկի համար ընկալումների մեջ կարող է լինել վիրավորական և այլն, բայց մենք հասարակության այն շերտն ենք, որը պետք է խոսի և այնպիսի խոսքերով բացատրություն տրամադրի հասարակությանը, որպիսի հասարակությունը ցնցվի նույնպես, խոսքով ցնցվեք, այլ ոչ թե այն գործողությունների դաժան ոճրագործ, որը մենք այսօր մի քանի օրերին հանդիպեցինք Պեմզաշենում։ Այսինքն սա է խնդիրը, եթե դուք չեք ուզում լսել սուր քննադատողական խոսք, ապա այդ սուր քննադատողական խոսքը վաղը չլսելով դա տրանսֆորմացնում է այս երևույթին։ Չլսեցիք մինչև 20 թվականը, որ ասում ենք ինչի են բերել, ինչի են փոխանցել իշխանությունը այս խմբակին, այս մարդու ղեկավարությամբ, որպեսզի հանձնեն Արցախը, Հայաստանը, հիմա արդեն պարզացել նաև Հայաստանը։ Հիմա պարզել արդեն, որտեղ ավելի, քանի որ ստացվել է նա, հիմա երկրորդ փուլն է ստացվել։ Ավետիսյանը ճիշտ նկատեց, որ հատ հարցում է ինչու է, հիմա է ասում ցեղասպանություն, որովհետև ասում է, ինքը ասում է, այստեղ ցեղասպանություն է հիմա անելու Ալիևը, բայց տեսեք, Էրդողանը կիրթ է, Էրդողանը բան, եկեք գնանք այնտեղ, բայց իրականում ավելի վտանգավոր դիրախատանում, ավելի մեծ ցեղասպանության ատանում, բայց ոնց որ վախեցնում, այլ դե գիտեք, հիմա դուք ինչ եք ուզում, ցեղասպանություն եք ուզում, բայց որ չլինի այս փոքր ցեղասպանությունը, եկեք հիմա երկու կողմից Էրդողաննա կիրթ, երկու կողմից է, հրաժարվեք ցեղասպանության, երկու կողմից էլ օգտվում են, այսինքն եւ այս կողմի արևելյան կողմի թուրքերից եւ արեմիցյան կողմի թուրքերից, չէ, տարբերությունը այն է, որ բայրաքարով կսպանեն, դրա հաստատելով կանանց կսպանեն, չէ, չէ, դրա հետևանքով այս Եվրոպայի վերջին հիվանդը, որի բնորոշումը տրված էր Թուրքիա Օսմանյան կայսրությանը, նա կարողացավ մեզ ցեղասպանելով մեր հողերի վրա, որովհետեւ այդքան մեծ Թուրքիա չպետք է լիներ։ Էդրա հիման վրա քեմալական Թուրքիան բոլշևիկների հետ կնքեցին պայմանագիրը, սկսեց էլի նորից վերականգնվել, նոր կյանք առավ բոլշևիկների հետ միասին։ Հիմա սրանք էլի նույն դերն են կատարում, կա մի թե բոլշևիկներ, Ալիև Նիկոլ, մյուս թևն էլ էլի ինչ-որ մեկը, որը ուզում է Թուրքիան փրկել։ Այ սա է, իսկ ինչի հաշվին պետք է փրկել։ Իհարկե մեր առաջինը մեր հողերի, մեր կյանքերի հաշվին։ Սա է տեղի ունենում, որը պետք է թույլ չտրվի։ Ընդդիմությանը, եթե որոշել եք գնալ խորհրդարան, դա է մեր քաղաքական օրակարգը, Արցախի հարց, ազգային հարցեր, թուրքերի հետ, չգիտեմ, Թուրքիայի քննադատություն եւ այլն։ Խնդրում եմ ներկայացրեք օրինագծերը, Արցախի ճանաչում, ճանաչում միացում, այսինքն դա այդ միանշանակ, հղումներ են կատարվում տարբեր օրենքների, համաձայն եմ, բայց այնուամենայնիվ 91 թվականից հետո, երբ Հայաստանի Հանրապետությունը Խորհրդային Միությունից դուրս եկավ առանց Արցախի, Արցախը Խորհրդային Միությունից դուրս եկավ առանձին։ Հիմա մենք խնդիր ունենք իրար հետ միասնական լինելու, միմյանց ճանաչելու, միմյանց հետ ռազմաքաղաքական այն պայմանագիրը, որը ասվում էր Սերժ Սարգսյանի կողմից, որ հեսա բերելու են, ես անձամբ 18 թվականի, արդեն սեպտեմբեր ամիսն էր, խնդրել եմ Վահրամ Բաղդասարյանին և պարոն Ռուստամյանին, որ
այս խորհրդարանը այլևս միևնույնը չի գործելու։ Իշխանությունը լիարժեք փոխանցվելու է Նիկոլ Փաշինյանին։ Դուք ունեք հնարավորություն, դուք կազմում եք մեծամասնություն 18 թվականի մինչև դեկտեմբերի խորհրդարանում։ Ընդունեք այս երկու օրինագծերը, խնդրում եմ ձեզ, ես երբեք իրենցից ոչ մեկից ոչ մի բան խնդրելու դիմուկապայի ոչ դաշնակցությանը եւ հանրապետականին։ Այնտեղ էր նաեւ որպես ընդդիմություն արդեն իրենց լուծարել էին, որ հրապարակում իրենց հրաժարականներն էր հրաժարական չէ, ազատման դիմումներ, ազատումների հրամաններ ներկայացրել Նիկոլ Փաշինյանը, Բարգավաճ Հայաստանի Հանրապետականի եւ Դաշնակցության, չէ, Հանրապետականի իրենց մեջ չէր կներեք այդ երկուսինը։ Այդ ժամանակ խնդրել եմ, որ ճանաչեք Արցախը, ընկեք ռազմաքաղաքական պայմանագիր, բայց չի արվել, որովհետեւ Նիկոլին փոխանցվելու է ամբողջ իշխանությունը Արցախի հարցի հետ կապված։ Մենք կորցնենք Արցախը, բայց նրանք չարեցին։ Հիմա գնացել եք խորհրդարան, հանրապետականն է, դաշնակցությունն է եւ դի խոսեն դրա շատ։ Օր, գիտեք, օրինագծերը կարող է չընդունվեն, հարցը դա չէ, բայց քաղաքական օրակարգը հայ ազգի պետք է իմացվի, որն է, մենք պետք է իմանանք, որն է մեզ եկող ուղերձը, մեզ հասարակությանը եւ նաեւ աշխարհին, եւ վերջ ի վերջո աշխարհը պետք է իմանա հայ ազգը, որը սփռված է աշխարհով, մեկ ունի տարբեր երկրներում իր օջախները, գաղտ օջախները, ինչ է ընկալում աշխարհի այս նոր ձևավորման փուլում աշխարից, դա պետք է ասվի։ Բոլորը ասում են, ռուսը ասում է ինքը ինչ ընկալում, գերմանացին ինչ պատկերացումներ ունի, բայց մինչ այդ պիտի ֆրանսացին ինչ զուգահեռ կամ առաջին հերթին էս անձին հեռացնեն, տեսեք ճիշտ հիշեցեց Անահիտը, հղի կնոջը գծեցին իրենց արտաշարության տակ, ու անցան ով պատժվեց, ճիշտ ասում, որտեղ մենք հիշեցինք բանի դեպքերը, ապարանի դեպքերը, բայց զուգահեռ էլ ամեն օր դա է ածում, հատ խնդրում եմ ուշադիր եղեք ոստիկանական քրոնիկան ամենօրյա, թե ինչ է Հայաստանում տեղի ունենում։ Շատ, այո, հղի կնոջը պետք է հիշել, կներեք, որ չեն հիշել, եւ ցավալին գիտեք որն է, մենք անթալ անգամ ձեր մոտ խոսեցինք քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների վերաբերյալ, բոլորը լռում են, նույն իրենք, ինչու հետամուտ չեն լինում, թե ինչ է տեղի ունեցել, եւ արդյոք այն անձը, ով պատասխանատու էր այդ ողբերգության համար, հիմա պատասխանատվություն կրում է, թե ոչ։ Առաջինը դա պետք է լիներ իհարկե Նիկոլ Փաշինյանը, բայց ոչ մի պատասխանատվություն, զրո պատասխանատվություն։ Բաքվի դատարանը որոշում է կայացրել Սերյան Օհանյանին ձերբակալել ադրբեջանցի ցեղասպանության մեղադրանքով եւ փաստորեն քրեական գործնախաձեռնությամբ հայ գեներալի նկատմամբ, ըստ էության Փաշինյանն ու Ալևի համար կոնսենսուսային կետ է, Փաշինյանն ու Ալևը շատ հարցերում միանման են մտածում, երկուսն էլ տեսնում են Արցախը Հայաստանի վերահսկողությունից դուր, Շուշին որպես ադրբեջանցիներով բնակեցած քաղաք, վստահաբար կարելի է պնդել, որ ծրագիրը թուրքական հատուկ ծառայությունների նախաձեռնությունն է, որին դեռ 2018-ին իր համաձայնությունը տվել նաև ՀՀ վարչապետը քրեական հետապատման ենթարկելով ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, գեներալներ Յուրի Խաչատուրովին, Սերյան Օհանյանին եւ այլ կարեւոր գործիչներին, Մամեդ Գրիգորյանին, հիշեցնենք, որ դեռևս հոկտեմբերի 9-ին Ադրբեջանի խորհրդարանի անվտանգության, պաշտպանության, կոռուպցիայի դեմ պայքարի հանձնաժողովի անդամ Նիզամի Սաֆարովը մեկնաբանելով ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի կողմից Արցախին զինամթերքով օգնելու մասին լուրը, հայտարարել է, որ Ինտերպոլի միջոցով Քոչարյանի նկատմամբ կհայտարարեն միջազգային հետախուզում, խնդրեմ։ Դեռ հլա իրենք են։ Այո, դուք էլ նաև որ խոսեցիք, որ հասարակական կառույցներ, բանի մեկ այլ ուշագրավ բան, Սորոսը թակում վերադասավորվում է։ Վերջին ինչու եմ ուզում անպայմանսրան մասի խոսել, որտեվ այդ ՀԿ-ները, որ աղմուկ էին բարձան, փրկեք բանակը զինվորին, զինվորը վածավ, չգիտեմ, հացը, ջուրը, ի՞նչ է։ Այդ նույն մաձայն չկա, չէ, նույն ՀԿ-ները պետք է այդ հարցադրումները ուղեն Նիկոլին։ Ոչ, չեն ուղելու, ասեն, որ դուք ՀԿ-ները կոչված էին ոչ թե Հայաստանում բանակում կարտուկանուն, այս ՀԿ-ները կոչված են Հայաստանը պաշտպանության ուկերին։ Եվ հիմա իրաց առաքելությունն արդեն Արժանական Նիկոլ Փաշինյանը մի քանի զորակոչ հավաքել է եւ ուղարկել է Արցախ։
Բացի այդ ուղարկելը, տարելը կոտորելը, հիմա Ալիևը ինչի է հիշել, օրինակ Սերյան Օհանյանին կամ երկրորդ նախագահին, բայց Նիկոլին ինչի՞ չեք հիշում, քանի մի 18 թվականից մինչև 2020 թվականը առնվազն 4 զորակոչ Նիկոլը այդ ձեր ընդեղել են զոհվել, այնպես չէ, որ մենակ մեր կողմից են զոհվել, բա այդ դեպքում այդ պատերազմի շրջանում ոչ մի խոսք էլ օրինակ Նիկոլին այդ ժամանակվա պաշտպանության իր նախարարին Տոնոյանին ինչու հետախուզում չեն հայտարարում, շատ ճիշտ է, մնացած այնտեղ ուրիշ մարդիկ են, չէ՞ այդ կառավարությունում, Նիկոլի կառավարությունում, բայց նրանց ինչ են մոռացել, թե սա հատուկ պայմանավորված է, որ պետք է հիշատակեն օրինակ այդ մարդկանց, բայց սորը հատակում վերադասավորում է վերջին օրերին նոր անուններով, նոր ՀԿ-ներ են բացվել, գործընթացը դեռ շարունակվում է, ըստ մեզ հասած տեղեկությունների, բաց հասարակության հիմնադիրներ Հայաստան կազմակերպության միջոցով գրանտերը պետք է տրվեն նույն անձանց, բայց ցանկալի չէ, կրկին հնչեն հին ՀԿ-ների անունները, տեսեք նոր մեթոդով էլի Սորոսը սկսելու աշխատել, այսպիսով Սորոսի գործակալական ցանցը վերադասավորվում է եւ պատրաստում են նոր հանձնարարականների կատարման, արդեն իսկ ՀՀ վարչապետի սպասարկող ֆեյքեր ու կարոզիչները Երևանից բացահայտ հակառուսական ռոպագանդային իրականացնում, ընդ որում իշխանական ներկայացուցիչները փորձում են ձեռնպահ մնալ թեմայի մեջ սեփական դեմքով մտնելուց եւ հակառուսական ռոպագանդան առայժմ իրականացում են կամ ֆեյքերի կամ երկրորդ դեմքերի միջոցով։ Ես հիմա չեմ ուզում հաստատ այս նշել, որ դա Սորոսն է եւ այլն, թե ով է, բայց դա այդքան էական չէ, ես ձեզ ասեմ, որ այս հակառուսական հիստերիան նույնպես կեղծ, այսինքն ոչ թե սա ինչ որ մի տեղից պատվերով ծրագիր է, եւ այդ պատվերով ծրագիրը հենց Ռուսաստանի թուրքական թևից է գալիս, ես չի բացառում, որ այդտեղ էլ կան իհարկե, ես համոզված եմ, եւ շատ հարմար տարբերակ է օգտագործել Սորոս անունը, ես ես ասեմ, Սորոս ունի այսպիսի մի բան, Սորոս ինքը աճում է, տվյալ բանում կայանում է, հետո շատ թանկ գնում ծախում է, հիմա այստեղ շահառունով է Թուրքիան, կարա Թուրքիան այդ նույն ամենը շատ թանկ գնում չի բացառում, որովհետեւ եթե խնդիրը Հայաստանը պայթեցնելն է, Հայաստանի բանակը պայթեցնելն է, բոլորի շահերն են համակրում էին, եւ Սորոսը արեմը համաձայն է, ռուսական չի գիտեն ինչ, չէ բայց ի՞նչ շահն է, հիմա միա Սորոսի անունը չէ, մենք պետք է այդ արմատները որտեղից է գալիս ֆինանսավորը, հիմնականն է հետ գնացել 20 տարի, տեսեք ինչի դեմ է Սորոսը աշխատել, հայ առաքելական եկեղեցու հիմնական ինչի դեմ, բանակի պետական բոլոր ինստիտուտների կառույցների միゃ գնացեք հետամուտ եղեք, ինչի դեմ Աշխատյան, մենակ Սորոսը չի աշխատել, ասածս դա է, որ տեսեք եկեք այս աշխարհն է Սորոսի ձեռքը կրակել, մենակ Սորոսը չի գլխավոր, հիմա բացի Սորոսից ուրիշ խմբեր է կա, գուցե մենք հենց դա է, որ մենք միゃ Սորոսի անունը գիտենք, ասում ենք միայն Սորոս, բազմաթիվ աղանդներ կան, բազմաթիվ ինչ են անում, բազմաթիվ այլ բարեգործական բնույթի բաներ կան, ինչ են անում իրանք այստեղ, դուք մոռանում եք 1988 թվականից հետո երկար շարժից հետո իրանք տազրուկի բանի պես լցվում են, չէ՞, երկրները, երկիրը հենց որ պրոբլեմի մեջ է հայտնվում, աղ է, դժբախտություն, եկ ասես վխկալու բարեգործական ու աղանդ դեպի չի անունը մնացնի, ներեցեք անունը աղանդ է, բայց դրանք այլ պետությունների հատուկ ծառայության ներկայացուցիչներն են, վետերիներիցս մեկի մա շատ ճիշտ բան հիշեցրեց, ասում է, երբ որ հղի կնոջը Անահիտը հիշեց, հա, այդ ողբերգության մասին, հղի կնոջը սպանեցին, դժբախտությունը տեղի ունեցավ, հիշում եք, շատ ճիշտ է վետերիմս հիմա նոր հիշեցրեց, որ հարազատներն ասեցին մի քաղաքականացրեք, աբարանում ենտեղ ասում ենք Նիկոլ Իվանեկ մի քաղաքականացեք, մենք չենք քաղաքական, մենք ընդրության չենք գնում, մենք բանը քաղաքականությամբ չենք զբաղվում, այդպես քաղաքականությամբ չեք զբաղվի ու քաղաքականությունը սատանայի դեմքով կգա ձեր դուռը բաց կամ փակ, բացի ու ձեր երեխեքի տանը բանին ինչ որ զբաղի, ինչ որ անում, այ դուք այդպես շարունակեք հարգարժան բժիշկ, դուք որ ասում եք հրի կնոջ հայրը մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, այսպես ալին բացահայտել, պատժվեցին,
Իսկ այս ժամանակ որ խոսում մի քաղաքականացեք, մարդիկ ասում են, որ շուտ ծնողները 12000 զովասների հարազան, մի քաղաքականացեք, գերիների ծնողները մի քաղաքական բերեցին, հա? Պատժվեցին, ինչ արեցին։ Դա ստացած ձերերի մասով։ Ով որ նման, չէ, ով որ նման մեկնա, հենց դա եմ ուզում ասել։ Ով որ նման մեկնաբանություն է անում կամ պատասխանում է, որ մի քաղաքականացրեք, դա նշանակում է իրենք համապատասխան կրթություն չունեն եւ ցագետ են։ Ոնց բացատրեն։ Ցագետ են, որովհետեւ ամեն ինչ հիմնված է քաղաքական վրա։ Այո, քաղաքական ամեն ինչ։ Քո երկիրդ ինչպիսի քաղաքական։ Բալկանից դու քաղաքականության կամ զոհնես, կամ շահելես, կամ չէ, մարդու ծնունդն էլ է քաղաքականություն։ Այսինքն դեմոգրաֆիական քաղաքականություն։ Հենց այնպես չէ, ճիշտ է, Աստվածն է արարում, որ մարդը ծնվում է, բայց ամեն ինչ քաղաքականությունն է, սկզբից մինչև ամբողջ կյանքը, որովհետև առանց այդ քաղաքականությունների հնարավոր չէ ապրել հասարակության մեջ եւ ընդհանրապես հնարավոր չէ կազմակերպել հանրային կյանքը։ Դու պետք է բացատրես։ Պետք է ունենաս քարակի աշխատավարձա ստանու ոստիկանը, այդ ոստիկանը կոչված է միայն պաշտպանել մի անձի անվտանգություն եւ տերոր անել բոլոր նրանց նկատմամբ, ովքեր քաղաքական այլ հայացքներ ունեն։ Մինչդեռ այդ ոստիկանությունը պետք է պաշտպանել բոլոր նրանց, սպանեցին, մորթեցին։ Որն է դուք։ Այն մարդկանց, ովքեր որ Սուրմալույում առավոտ գնացել էին շուկա, այն հղի կնոջը, որը փորձում էր անցնել փողոցը, չկարողացավ անցնել, եւ եթե ապարանի այդ տականքները իմանային, որ իրանք տեղում գնդակահարում են, զուտ նրա համար սպանում են, որ ասում են մենք Նիկոլին դեմենք, եթե իրենք իմանային պատժվելու են կանեն, վստահ էին, որ այդ 10 հոգին կանեն, մեկի վրա կբարձեն, մեկը կգնա, մեկին էլ շատ լավ կնայեն այնտեղ, այնպես սուս-սուս դուրս կհանեն, ոչ մի դեպք գիտեն։ Իրավական երկիր էին ուզում։ Իրավական երկիր երկիր էին ուզում։ Ուզողները թող հիմա նորից ուզեն։ Վահագն Հովակիմյանի երկու որդիները ազատվել են պարտադիր զինվորական ծառայությունից։ Վահագն Հովակիմյանը նախկինում, չէ, Նիկոլ Փաշինյանի լրագրողներից էր, ում ես լավ ճանաչում եմ։ Ժամանակին լրագրությամբ էր զբաղվում։ Գնում էր, քիչ թե շատ բան թելավ, ամենայն դեպս լրագրող էր։ Պարզվեց, որ հետագայում ինքը ինչ-որ սահմանադրական իրավունքի մասնագետ է, ճիշտ ասած ես նման մասնագիտության տվյալների հետ նրա ծանոթ չեմ, հետո պարզվեց, որ ինքը արդեն պատգամավոր է, արդեն քաղաքական պրակտիկայով է զբաղվում, օրենսդրական կորս ունեցավ, պարզվեց, որ հիմա փոխարինել է հայտնի մեր նկարիչ, աշխարհահռչակ նկարիչ պարոն Մուկուչյանին կենտրոնական ընտրական հանձնաժողովում, եւ ինչ պարզվեց, որ նրա երկու որդիները ազատվել են պարտադիր զինվորական ծառայությունից։ Միգուցե հիվանդ են այդ հիմքում են ազատվել, ես չգիտեմ, բայց շատ լավ կլիներ, որ այդ հասարակական կազմակերպության ներկայացուցիչները, այնտեղ մի հատ Անդրանիկ անունով մեկը կա, Անդրանիկ ինչ անա, ոչ այլ, հա, Անդրանիկը որ բոլորին ուղարկում է, մի հատ թող զբաղվի, ինքն է զբաղվել, ինչու՞ չեն այդ երկու երիտասարդներ, իր որդիները նույնպես հրապարակեն իմանան, ինչ հիվանդություններով են տարապում, որ այդ երիտասարդները չեն զորակոչվել մանակ։ Իմանանք էլի մեր օրինակ նախկինում, նախկինների բոլոր երեխաները կամ գիտությունների տեխնատու էին, կամ իրենք են գիտությունների տեխնատու, այդ հիմքով էին ազատվում բանակից։ Հիմա հասկանանք էլ ինչ։ Հա, կամ էլ հիվանդ էին բոլորը, ինչ որ նաև Ավինյան Տիգրանը, ինչ որ սոդիո գազով է։ Իրանց, հա, այդպես։ Նա Փոլոսյանը, բոլորը չէ հիվանդություններ։ Ինչ որ հիվանդություններ են։ Հիմա իմանանք էս հիվանդոտ իշխանությունների երեխաները ինչ հիվանդություններով են տարապում, մենք իմանանք ու դնենք մի հատ աղյուսակ, մի կողմում նախկինների հիվանդությունները, այս կողմում է ներկաների հիվանդությունները, տեսնենք հիմա ով է շատ հիվանդ այս խմբից եւ այս խմբից, մի հատ բան անցկացնենք եւ կպարզի, որ այս մյուս կողմիները, ներկաների աղյուսակը ավելի գերիշխում է, միգուցե 1000 անգամ ավելի շատ են հիվանդները, քան նախկիններին։
Absurd է, հասկանում եք, որ այն հիմնավորումները նախկիններ չկա, նախկին համակարգը պետք է մերժել, այլ ոչ թե նախկին անձը, անձերը իրենց կարևորությունը ունեն, միանշանակ այդտեղ խոսք չկա, բայց եթե դու պահում ես քո համակարգը նախկին և այդտեղ բերում ես ինչ-որ նոր դեմքեր, ինչպես այսօր հայտարարվեց, որ ինչ-որ ՀԿ-ները նախկիները ունեին կառույցներ, ինստիտուտներ, պետական համակարգ, հիմա սրանք ավիրել են, կարծում եմ այլևս սրանց են որևէ զուգահեռ, դե ակնհայտ է, որ ոչ միայն ավիրել են, իրենք հիմա ամեն ինչ անում են, որպեսզի վերանա Հայաստան անունը, այո, վերացնում են այդ ծրագիրը, ունեցել են տարբեր պետություններ, հիմնականում ունեցել է թուրք ազգը, Ռուսաստանի հետ կապված մենք չգիտենք այնտեղ ովքեր են այսօր իշխում և իշխանության մեջ են, ակնհայտ է, որ Ռուսաստանում եկա թուրքական թևը, որովհետև միայն թուրքական թևը կարող էր այսպես գլուխ բարձացնել, ռուսական թևի բարապ չեն նստել, շատ լավ աշխատել են իրաց սովորում։ Հիմա էլ վերջ մենակ սովորում չէ, տարբեր թևերով աշխատել են, վերել են մեկի, որ ասում է, այստեղ ցեղասպանում են, գնանք Անժելա ջան, ցեղասպանի դուռը մի օր առաջ իրենք անցկացրեցին իրենց պան թուրքիստական նաև համաժողովը, թուրքական այդ թուրքալեզու պետությունների համաժողովը, իրենք այո հանգիստ չեն նստում, իսկ մենք անցկացրել ենք մեր վերջին անգամ Սփյուռքի հետ համաժողովը, կարև չնայած ես այն համաժողովներից էլ այդքան գող չէի կամ եսի մինչեր չէին անում, բայց վերջին անգամ 2017 թվականին ենք մեր Հայաստան Սփյուռք համաժողովը անցկացրել, դա չենք անցկացնում, այսինքն հայահավաքի վերաբերյալ մենք ժողով չենք անցկացնում, նշանակում է, որ կոնկրետ այսօր այստեղ գործում է դրված, տեղադրված ծրագիր, այո, ծրագիր թուրքական գաղափարախոսությամբ եւ ծրագրով։ Շնորհակալություն, շնորհակալություն, որ հետեւում եք մեզ, մնացեք մեզ հետ մի քանի րոպեից, ուրեմն եթերում կլինի Տիգրան Չոբանյանը։